Ուզում եմ շնորհավորել Արցախի հանրային հերոստատեսության 30-ամյակը։ Մաղթում եմ բեղմնավոր աշխատանք և գնահատում եմ այն ճիգն ու ջանքը, որ ես 30 տարիների ընթացքում Արցախի հերոստատեսության աշխատակազմը ոչինչ չի խնայել, որը կարողանա Արցախի հանրային հերոստատեսությունը հասանելի դարձնի արցախցիներին։ Իմ համար գնահատելի է Արցախի հերոստատեսության այն մոտեցումը, որ միշտ հանդիպում ես Արցախի հերոստատեսության մեջ նոր կադրերի, երիտասարդ դեմքերի, և ամեն անգամ անկեղծորեն իմ հետ հարցազրույցանողները այս ժամանակի ընթացքում նոր մարդիկ են։ Դա երիտասարդեցման նշան է։ Մաղթում եմ, որ հարաճկա տարիներին Արցախի հանրային հերոստատեսությունը ունենա նորանոր հաջողություններ և դառնա համահայկական ալիք։ Օգտվելով նոր տեխնոլոգիական հնարավորություններից կարողանա սփռվել թե Սփյուռքում, թե Հայաստանի Հանրապետության տարածքում, թե Արցախի տարածքում։ Շնորհավորում եմ։